Bara þess að svo húli sí dásna ég er gúsna hóst að sælen kýrgur hættu handi bel vorbísi nekara hann við mæra hann mann verðin púla mér mæra er í þannunda meðva mæra er í enn þaðski meðse næg þannunda enn þaðski meðse unang mæra er patrasti þannvað Ես չգիտեմ կի երևա թե չէ ամեն դեպքում հույս ունեմ որ Երևան ցանկացած է Վաղաժամկետ ոչ թե Վաղաժամկետ այլ նորմալ ծնված մայրերը մնացածը բնում կծնվեն 1-2 ժամվա ընթացքում ինչպես Հիշում եք, դա տևում է 16 օր։ Մենք հիմա տվյալ ընտանիքը երկար ժամանակ չի ունեցել մայր, իր մշակած մայրերից մեկը նորից շպրիցի մեջ, մենք կարող ենք թողնել նաև մայրապտուկներ։ Բայց որպեսզի համոզված լինենք, որ մայրապտուկը փուչ չի, պատահում է նաև այդպես, Թողեցինք ծնվեց մայրը և հիմա այդ մայրը մենք կտեղադրենք տվյալ ընտանիքում և որբությունից ընտանիքը կզրկվի։ Արդեն կունենա մայր։ Հիմա մայրերի օգտագործումը ինչպես նշել ենք, դա վատ մայրերի փոխարինումն է, դա նուկլեուսների լիցքավորումն է, որպեսզի բեղմնավորման թռիչքի գնան։ Եվ մեղրաքամի ժամանակ վնասված մայրերի փոխարինումը։ Ամեն դեպքում բոլոր մայրերը մենք կտեղադրենք նուկլեուսների մեջ, եթե հարմար եղավ, ես ինչպես նախապես նշել էի, մեր փոքրիկ օպերատորը ստեղ չի, թերությունների համար նաև ներող եղեք։ Նուկլեուսների լիցքավորումը կփորձեմ նորից նկարել, իհարկե մոնտաժի մոմենտը նորից կմնա մեր փոքրիկ օպերատորի վրա։ Ամեն դեպքում առայժմ այսքանա, մայրահանման պրոցեսը պաստորեն ավարտվեց, մնում է հաջորդ քայլը, մայրերի օգտագործումը, որը ով ինչպես կցանկանա ըստ նպատակի կօգտագործի։ Առայժմ այսքանը, շնորհակալություն։